Բարև ձեզ մի անգամ ևս, այսօրվա չորրորդ լայվն եմ արդեն անում, երևի թե ժամերը ֆիքս եմ, այս պահին 10:53 րոպե է, Բաղրամյան փողոցի վրա եմ։ Քիչ առաջ դուրս եկա Բաղրամյան 1 հասցեում տեղակայված Anti-Fake լրատվականի գրասենյակից, ովքեր որ նոր են միանում, կարճ ես ներկայացնեմ և ամփոփ ներկայացնեմ ինչ է կատարվում։ Առավոտյան ժամը մոտավորապես 7:50 դիմակավորված իրավապահները քննիչների ուղեկցությամբ մտել են Վազգեն Սաղաթելյանի և Նարեկ Սամսոնյանի տուն, խուզարկությունների որոշմամբ և նաև ձերբակալման որոշմամբ իրականացրել են խուզարկություն։ Ես արագ հասա Նարեկենց տուն, դուռը իմ առջև չբացեցին, թեև իրավունք չունեին չբացել, որտեվ պաստաբան է, բայց դե դա մի կողմ, դրա լայվը դուք տեսնում եք, և մոտ 1 ժամ տևած, քիչ ավելի քիչ խուզարկության արդյունքում, ուրեմն, մանր երեխեք, դիմակավորված, իմաստը, որևէ իրավական հիմք դրան չկա։ Ձեռնաշղթաներով, այսպես, տեսակ այդ կադրերը տեսել եք, Նարեկ Սամսոնյանին տարան, նույնը նաև քիչ ավելի ուշ, որտեվ մի քիչ ավելի երկար ա տևել խուզարկությունը Վազգեն Սաղաթելյանին, Պարույր Սևակ հասցեում տեղակայված, ուրեմն Երևանի քննչական են տարել տղաներին, հիմա այնտեղ են, միաժամանակ նաև մի քիչ ավելի ուշ սկսեց, թեև այստեղ եկել էին, մինչև դուռը բացվեց և այլն, Anti-Fake-ի լրատվականը տոտալ խուզարկություն է տեղի ունենում, էլի դատարանի որոշմամբ, այն ամեն ինչը, ինչ որ կարող է որևէ կերպ կապ ունենալ եթեր տալու հետ, մարդիկ վերցնում են։ Այս պահին դեռ չի ավարտվել, ուղղակի ես թույլտվություն ստացա քննիչից դադարեցնել իմ մասնակցությունը խուզարկությանը, քիչ է մնացել, բայց չի ավարտվել, որովհետև պետք է գնամ և քննչական մարմինը ինձ տեղեկացրել է, որ ես որպես Նարեկ Սամսոնյանի պաշտպան պետք է մասնակցեմ նրա հետ տեղի ունենալիք քննչական գործողություններին, հավանաբար կներկայացվի մեղադրանք, հավանաբար հարցաքննություն կիրականացվի, որից հետո հավանաբար արդեն այդ սխեման գիտենք, կտանեն դատարան կալանքի միջնորդությամբ։ Ուրեմն, ըստ խուզարկության որոշումների, խոսքը վերաբերում է նախագահ Սարգսյանի փոդքաստին, այսինքն ուրբաթ օրվա փոդքաստին հաջորդող օրվա փոդքաստում առ երևույթ ենթադրյալ, այսպես, խուլիգանության դեպքի հետ կապված։ Հիշեցնեմ, որ տղաները այդ հոդվածով արդեն մեղադրված եղել են, արդեն կալանավորված եղել են, 2 ամիս նստեցին, որից հետո դատարանի որոշմամբ ազատ արձակվեցին, հետո դատարանը առաջի ատյանի կայացրեց արդարացման վերդիկտ, բողոքարկվեց, հիմա գտնվում է վերանայման փուլում վերաքննիչ դատարանում։ Այսինքն այդ արարքը, որ հանցագործություն է, մեղմ ասած, դրա հակառակ փաստարկը կա։ Բայց ես ուզում եմ հիշեցնեմ, սա շատ կարևոր է, որտեվ այս քանի օրը տեղեկատվական նախապատրաստությունն էր ԿՊԱ-ականների կողմից իրականացվում։ Քֆուրչիներ, քֆուրչիներ եւ այլն եւ այլն։ Ուրեմն, ինչի մասին է խոսքը։ Նայեք, նայեք այդ հաղորդումը, խոսքը վերաբերում է շաբաթ օրվա 4 օր առաջվա, ոչ թե վերջին, այլ նախավերջին, ոչ թե երեկվան, այլ դրան նախորդող իմ նեմնիմին, նայեք անպայման, նայեք եւ դուք կտեսնեք ինչ է այնտեղ կատարվում։ Իրականում Ալեն Սիմոնյանը, ընտանիք մտնելով, ընտանիքին վերաբերող, սրբությանը վերաբերող, այսպես, վիրավորանք է տալիս նրանց, բառացի ասեմ, շան տղաներ է, ուրեմն նրանց ասում, նրանք ոչինչ չէին ասել, Ալեն Սիմոնյանը ինչ որ բան չէին ասել։ Նախագահ Սարգսյանի փոդքաստի հետ կապված, որին տղաները արձագանքում են արդեն հաջորդ օրը, այսինքն շաբաթ օրվա իրանց իմ նեմնիմիում, մեկը ավելի կոշտ, մեկը ավելի մեղմ, մեկը որոշակի այսպես, ոչ նորմատիվային լեքսիկայով, մյուսը ոչ, բայց դրա անունը դնում է, այսինքն ով որ ասում է, պատկերացրեք, փողոցում մի ԿՊԱ-ական ձեզ վիրավորի, դուք պատասխան վիրավորանք հասցնեք, ձեզ դատեն խուլիգանության համար, իրեն ասեն, ես քո ցավն էլ տանեմ, գնա շարունակի քո գործունեությունը։ Ազգային ժողովի նախագահ։ Էսա, ժողովուրդ ջան, էսա, իհարկե, այս խուզարկությունները նաև նպատակ են հետապնդում ինչ որ այլ թեմաներ գտնել, այսպես ասած, որևէ խնդիր մենք չունենք այստեղ իհարկե։ Տղաներն էլ իրենց եթերներում անընդհատ ասում են, որ դե շուտով գալու են մեզ ձերբակալեն, կալանավորեն, նույնիսկ մի 10-15 օր առաջ հրապարակային եղավ։ Պարզ էր, բռնապետական ռեժիմ, այսինքն, եթե այսպես չլիներ, բա սա բռնապետական ռեժիմ կլիներ։ Բռնապետական ռեժիմի ստանդարտ վարքագիծ է սա։ Ցավում եմ այն մարդկանց համար, որոնք սրան մասնակից են լինում, բազմիցս եմ խոսել, հիմա դրան չեմ անդրադառնալու։ Հիմա ես կգնամ, կմասնակցեմ քննչական գործողությունների, մեր 5 իրավապաշտպաններից Արսեն Բաբայանը գնացել էր Վազգենենց մոտ, չգիտեմ, չեմ հետևել տեղեկատվությունը ինչպիսին է գնացել, ես տեղյակ եմ, որ այնտեղ ավելի երկար տևեց, Վազգենին էլ նույն ձևով բերեցին քննչական, հիմա տեսնենք, թե օրինակ Նարեկ Սամսոնյանը, ես նաև որպես քավոր ասեմ, ինչ որտեղ նաև ասեմ իմ մասնակցությունն էլ այստեղ կա, չնայած կարող էր եւ իմ մասնակցությունը չլիներ ու նույն արդյունքը լիներ, մարդը ուխտ է արել, ասել է ես հայհոյանք չեմ տալու, պահել է իր ուխտը այս։ Երկար ամիսների ընթացքում, եթե ոչ տարի եւ ավել։ Չգիտեմ երբ մտան, չէ, տարին լրացավ թե չէ, չեմ կարող ասել, երբ որ իրանց նորից թույլատրվեց եթեր առաջի քրեական հետապնդումից հետո։ Հիմա այստեղ որտեղ են իրանք խուլիգանություն տեսել, ես իրոք չեմ կարողանում հասկանալ, եւ ինչ վերաբերում է Վազգենին Սաղաթելյան, ուրեմն նորից կրկնեմ, նրանք Ալենին ոչինչ չէին ասել, Ալենին ոչինչ չէին ասել, ընդամենը իրենց ոդկասթն էին արել նախագահի հետ, որը բավական լայն քննարկման առարկա դառավ, լայն ուշադրության առարկա դառավ, որին արձագանքել էր Ալենը եւ տղաներին տվել էր այսպիսի արտահայտություն։ Ես նորից եմ ներողություն խնդրում, ստիպված եմ կրկնել։ Շան տղաներ էր ասել։ Բա մարդիկ չանդրադառնային դրան։ Չասեին, որ դու շան տղան ես, շան տղան էլ ես դու, մի բան էլ ավել։ Պայմանական եմ ասում։ Ասում, դա նորմալ է։ Դա նորմալ է։ Այսինքն սա այն աներկբա դրսևորում է նրա, որ դե ինչ ուզենք կանենք։ Զինված մարդիկ, իրավապահի համազգեստ կրող մարդիկ, մարդիկ, որոնք իրենց ինչ է իրավապահ ուզում, ուզում է իր աշխատավարձը ստանա, իր տունը պահի։ Այդ մարդկանց էլ ներքաշում են սենց թեմաների մեջ։ Դե հիմա չեմ ոչ արդարացնում եմ, ոչ հակառակը, ընդամենը երբ ա եղել Հայաստանում սենց բան։ Երբևէ Հայաստանում սենց բան եղել է։ Ինձ թվում է ոչ մի բանով Ադրբեջանից իրանց մենք այլևս չենք տարբերում ոչ մի բանով։ Դե ոչ մի բանի համար, ոչ թե ոչ մի բանի համար, այլ իրանց պրովոկացիայի շրջանակներում իրանց համարժեք պատասխան տալու համար մարդկանց բռնում են, ընդ որում նորից ասեմ, տղաներից մեկը, գոնե մեկը, ես դրան ուշադիր եմ լինում, մի հատ այսպես հայհոյանք արդեն երկար ժամանակ է չի հնչեցնում եթերում եւ մնացածն էլ մի խոսքով, մյուսն էլ ընդամենը արձագանքում է իրան ուղղված, արդեն ասեցի ինչ արտահայտության։ Սա տեսեք, հիմա եթե համեմատենք նախորդ քրեական հետապնդումը, ես ուզում եմ ցույց տալ, թե ինչպիսի գահավիժում ենք մենք ունեցել այս մի տարվա ընթացքում, 1.5 տարվա ընթացքում, ավելի ճիշտ, որտեղ նախորդը 1.5 տարի առաջ էր։ Ուրեմն այն ժամանակ չեկան անտիֆեյքը վարիչ տվեցին, այսպես ասած։ Այն ժամանակ եկան մարդիկ դեպքի վայրի զննություն արեցին, շատ ավելի ուշ, նորմալ զննեցին, ասեցին, ահա, մի հատ էլ հասկանանք որտեղ եք սա նկարում, այստեղ եք նկարում, այս հասցենա, ահա, վсё, փաստ։ Տարբերությունն եմ էլի ուզում սրանով ցույց տալ։ Ուրեմն սա մեկ։ Դե լավ, սա ամենակարևորն է, որտեղ ստեղ իրականում անձի ազատության հետ կապված հարցերը, այնտեղ նաև ավելի կոշտ էր, էդ էլ ասեմ։ Հա, երկրորդը, մասկաներով մարդկանց տուն չմտան։ 5 տարեկան, 3 տարեկան երեխեքին, աղջիկ երեխեքին։ Պատկերացնում եք այդ մարդկանց, այդ երեխեքի հոգեվիճակը։ Դա այնպես բան է, որ կյանքում չի մոռացվի։ Կյանքում դա չի մոռացվի։ Բացարձակ անհիմն մարդիկ մեղադրվում են ինչի մեջ, ինչ այդ այսքան որ Հայաստանում սպանությունների մեջ, նարկոտրաֆիկինգի մեջ, ինչի մեջ չեն մարդիկ մեղադրվում։ Քաղաքական մեղադրանքը, մաքուր քաղաքական մեղադրանքը, նույնիսկ բովանդակային առումով։ Խոսքի հնչեցման համար։ Ի պատասխան իրանց։ Սենց բան ես ուղղակի չգիտեմ էլի։ Այդ մարդիկ էլ իրանց երեխեք ունեն։ Ես չեմ կարողանում հասկանալ։ Եթե մարդը գնում է, չգիտեմ, սպանության մեջ են այն մինչև հիմա աչքիս առաջ այն խայտառակ են Աբովյանի դեպքը։ Ասենք մարդը գնա, որոնց չեն հայտնաբերել, ի դեպ։ Գնա մարդասպանների տեղը իմանա, մտնի տուն, Հա, կասես, հա, հիմա թեկուզ երեխեք են տանը, այդ գործոնը մարդասպանության մեջ մասկեքով բանում։ Խի, վախացնել են ուզում, այնը Սամսոնյանի նկարը տեսաք է։ Ինչ եք ուզում, վախացնել եք ուզում, դե տեսնեմ ում եք վախացնում։ Սենց այս երկիրը սենց չի կարա առաջ գնա։ Այս մարդիկ ամեն օր թույն են արտադրում։ Օրգանիզմը արդեն այն աստիճան մետաստազների մեջ է, որ ես չգիտեմ։ Այս մարդկանց ամեն րոպեն իշխանության մեջ դա նշանակում է իրավական պետության եղած ինչ որ եթե մի փոքր մի բան մնացել է, դրա ավարտել։ Օր օրի, օր օրի ես ձեզ ցույց տվեցի 1.5 տարվա տարբերությունը։ Հիմա արդեն Ազատության պողոտայի վրա եմ, հիմա կբարձրանամ, Պարույր Սևակ եմ գնում, ինչքան գիտեմ այնտեղ մարդիկ են նաև հավաքվել։ Սա ոչ թե նորմալ չի, քաղաքական հետապնդում է, պարզ է, բայց նաև level up քաղաքական հետապնդում է։ Ես ուզում եմ հիշեցնեմ, որ մենք 5 իրավապաշտպաններով ժամանակին այդ հայտարարությունը արեցինք, որ ամռանը Միքայել Սրբազանի դատավճռից հետո արդեն ռեպրեսիաների նոր որակ ենք մենք հասել։ Լրիվ նոր որակ ենք մենք հասել։ Եվ գիտեք ինչն է հարցը։ Էլ բան չկա, ասենց, տեսեք, սահմանադրությունը, սահմանադրական կարգի տապալման հասկացություն կա, ասում է, այսինչ, այսինչ, այսինչ հոդվածների գործողությունը փաստացի դադարեցնելը։ Այդ հոդվածներից մեկը իշխանությունների տարանջատումն է։ Դե թող մեկը ասի, ստեղ իշխանությունների տարանջատման ինչ որ էլեմենտ է մնացել։ Լուբոյ բան կարան տանեն, խուզարկության որոշում ստանան, լուբոյ բան կարան անունը դնեն, ինչ հոդված ուզում են։ Ես մտածում էի, երբ որ ինձ ասեցին, որ արդեն տղեքի տուն են մտել, լավ, ես ինչ հոդված պետքա դնեն, էլի իրոք էլի։ Ինչ հոդված պետքա դնեն։ Մարդիկ այդ նույն արարքի համար, ընդ որում նույն արարքը չէր, որտեվ այս անգամ այնպես չի, որ իրանք իրանց նախաձեռնությամբ բան, ի պատասխան։ Ու ես էլ երեկվա լայվում, հետաքրքիր զուգադիպության, երեկվա իսկ լայվում, անդրադառնալով մեկ այլ ՔՊԱ-կանի, կարաք նայեք երեկվա լայվը, 4 լայվ առաջ, անդրադառնալով մի ՔՊԱ-կանի արձագանքին, իմ կարծիքը ասում եմ, հայհոյանքները իրանց բերած մշակույթն է եւ դա պարզ է, որ լավ մշակույթ չի, բայց եթե դու մարդուն ասում ես շան տղա ու պատասխան ես ստանում, բան ես ուղարկում, մասկայով տղեկ ես ուղարկում այդ մարդու հետևից։ Դե էդի որևէ տրամաբանության մեջ, բացի այն զզվելի բռնապետական, այն, չգիտեմ, դաժե նույնիսկ ես չեմ բացառում, որ Ալիևը տես բան չաներ։ Արդեն այդ աստիճան ենք հասել։ Իրանց ուսուցչին են արդեն անցել։ Իրանց ադրբեջանա-թուրքական քաղաքականությունը է նրան ասել, որ կարան պարգևատրեն, ասեն, մալադեց, մեզ դուք անցաք։ Եկեղեցականների նկատմամբ, սահմանադրական ինստիտուտ, հոգևոր իշխանության նկատմամբ, որը ասես, տեղական ինքնակառավարման նկատմամբ, վերջի 1-1.5 ամսվա մեջ էլ փաստաբանների նկատմամբ։ Մենք ամեն դեպքում մեր հնարավորությունների մաքսիմումով այս ընթացքում աշխատելու ենք։ Լրատվամիջոցի աշխատանքը փաստացի խաթարված է, բացարձակ ոչ մի հիմք չկար, այսինքն լրատվամիջոցը հեռարձակում է իր գործունեությունը, բացարձակ ոչ մի հիմք չկար այդ ամեն ինչը տանելու եւ փաստացի դադարեցնելու լրատվամիջոցի աշխատանքը։ Էս է։ Էս է։ Բազմաթիվ մարդիկ են ինձ զանգում, հարցնում։ Ես հասցրեցի, չնայած այդ ամեն ինչը տեսագրված էր։ Ազատությունից լրագրող էր հասել, անցիֆեքից էլ էր։ Նարեկը, Նարեկի մասով կարամ ասեմ, նույնը վստահ եմ Վազգենին ա վերաբերում, մարդիկ շատ լավ գիտակցում են, ասում է, դու ջուրը մտնողը թրջվելուց չպիտի վախենա։ Հիմա այս մարդկանց ասում ենք բռնատիրական կարգ է։ Բա էս է բռնատիրությունը։ Այսինքն ամեն անգամ բռնատիրական ռեժիմը, ամեն անգամ այս մարդիկ ապացուցում են, որ մենք ճիշտ ենք ասում։ Էս է, առաջիկայում ընտրություններ են, ես չգիտեմ, այս պայմաններում իրանք ընտրություններին ինչ են անելու, իրանց ամբողջ տեղեկատվական է, հիմա տեսեք ինչ է այս բանը, խոդի են դնելու, եւ մեր խնդիրն է, մենք կարողանանք հանրությանը ճիշտ տեղեկությունը մատուցենք։ Սա ցուցադրական, ուրեմն ամենաթողության դրսևորում է, ցուցադրական։ Այն պայմաններում, երբ հանցավորությունը վխտում է, ամեն օր սպանություններ, նորից ասեմ, մինչև երեկվանից շոկի մեջ է այդ Աբովյանի կադրերից։ Բա չեմ հայտնաբերել այդ մարդկանց։ Դեն մարդիկ, որոնք պետք է հայտնաբերեն այդ մասկեքով տղեկը, պետք է հայտնաբերեն այդ մարդասպաններին, հիմա գնացել են փոխանակ այդ մարդասպաններին հայտնաբերեն Վազգենենց ու Նարեկենց տուն։ Ու գրասենյակ ու այդտեղ բան են անում։ Պետական միջոցներ են վատնում այդ գործողությունների մեջ։ Այդ մարդիկ, մարդկանց ուղարկել են։ Ուղարկել են իրանց պետերը, իրանց պետերին իրանց պետերը են հանձնարարություն տվել։ Պարզ չի ուրա գնում։ Պարզ չի որտեղից է սկսում այս շղթան։ Ակնհայտ է, որ եղել է ուղիղ քաղաքական պատվեր, ուղիղ քաղաքական հանձնարարական, դրա մեջ այդ հայհոյանք, մայհոյանք, այդ ամեն ինչը երկրորդական է։ Տղաների ձևը ստեղծած այս ոդքասթը մի անգամ արդեն այս կրիզիսային վիճակին ցույց է տվել իր կենսունակությունը, որ էլ ավելի մեծ լսարան են մարդիկ ձեռք բերել, եւ վստահ եմ, այս անգամ էլ է նույնը լինելու, իրանք մտածում են տեխնիկան տանելով կարան դադարեցնեն, բայց ես վստահ եմ, որ երեխեքը բոլորն էլ շատ, այսպես ասած, դուխները տեղը, ինչ որ մի լուծում կգտնեն, նաև կարծում եմ այն մարդկանց շնորհիվ, որոնք որ օգնում են այսքան ժամանակ հանրային միջոցներով, որտեղ տեսնում եք այդ ոդքասթերում անընդհատ, ես վստահ եմ, որ արագ այս հարցը հնարավոր կլինի լուծել։ Ճիշտ է, տղաները, կարծում եմ, որոշ ժամանակ եթերից դուրս կլինեն, որտեղ իրավական տրամաբանություն եթե լիներ, այս ամեն ինչը չէր լինի։ Դրա համար ես ճիշտ է, այսպես ասած, առանձնապես բան չունեմ, էլի, տենց վարդագույն ակնոցներով չեմ նայում աշխարհին։ Իրավական որևէ բան չկա այստեղ։ Նորից ասեմ, մարդը մարդկանց ասում է շան տղա ու ստանում է պատասխան, այդ պատասխանը համարվում է խուլիգանություն։ Հրապարակավ է ասում։ Ազգային ժողովի նախագահ լինելով, հասկանում եք։ Ասենք, էլ դրանից ավել էլ ինչ ասես, կարաս այս երկու նախադասություն ասես, նստես տեղը, ասես, դե հիմա ասեք, ձեր բաստիոնը, մի հատ ասեք, այս բաստիոնը ոնց է աշխատում։ Ոնց եք բացատրում այս հարցը, ոնց եք բացատրում։ Ես արդեն հասա Պարույր Սևակ փողոց, ինձ հրավիրել էին, ես ներս կմտնեմ հիմա, կհասկանամ, եթե քիչականից էլ ինձ լսում են, արդեն հասա։ Տեսնենք, թե այս անգամ ում ա մակագրվելու, ինձ թվում ա, մենք մոտավորապես գիտենք, թե Աչափնյակի, ներողություն, Աչափնյակ եմ ասում, ինչ Աչափնյակ, բանի, Մասիվի դատարանում ում ա մակագրվելու, բայց պրոստը երկուսին չի կարա, էլի, հետաքրքիր է։ Լավ, հələ կապրենք, կտեսնենք։ Իհարկե, ստեղ համ այս բանը կա, այս презрение ռուսերեն, համ լավ, դե ասենք, դուք էլ եք տեսնում։ Մարդը տունը քնած է։ 3-5 տարեկան աղջիկ երեխեք։ Ասենք, յանի ինչ, մասկեկով։ Ինչ որ մեկը որոշում է, չէ, կայացրել տենց։ Լավ չի։ Առայժմ ես հանրությանը լրացուցիչ կտեղեկացնեմ։